Հարևաններ, բարև։ Բարև, Արամ ջան։ Բարև, Արամ ջան, ո՞նց եք, ալաս, ո՞նց ա, իրեք աղջիկները, ո՞նց է։ Մեր իրեք տղերքն էլ շատ լավ են, շատ։ Էդ շատ լավ ա, ուրեմն նայեք ինձ ինչ եք տալի։ Ուրեմն շամպանսկի, մոմեր, միրգ, կոնֆետ-մոնֆետ, մեկ էլ վարդի թերթիկներ։ Արամ ջան, չլինի ալայիս հետ ուզում եք տենց մի հատ լավ տղա բերեք։ Սաքո, ինչ-որ ապօրինի բաներ ես խոսում։ Էդ ընդհանրապես Ալայի համար չի։ Կարող ես իրացում ես։ Արամ ջան, մեզ հանգիստ կարող ես պատմել, գիտես, մեր բերանը փակ ա, ոչ ոք չի իմանա, գերեզմանի պես։ Արա, դուք լրիվ գժվել եք։ Ինչ սիրուհի, հələ ինձ նայեք։ Էդ ընդհանրապես իմ համար չի։ Էդ իմ աղջիկ Լիլիթի ընկերուհի Աննայի ու Կարենի համար ա։ Բայց ես չեմ հասկանում ընդհանրապես, դες խի եմ էդ ամեն ինչը պատմում։ Ապրանքս տվեք, ես գնացի։ Կոլոնա ա լինելու ու ահավոր կինո։